Մեդիահաբի տեղեկություններով Փարաքարի համայնքապետ Վալոդյա Գրիգորյանին սպանելու մեջ կասկածվողը հայտնաբերվել է։ Լրատվամիջոցի աղբյուրը հայտնել է, որ սպանություն կատարելու մեջ կասկածյալը նախկին համայնքապետ Մեհեր Ախտոյանի հորաքրոջ որդու փետրվարին սպանված 29-ամյա Գրիգոր Օհանյանի եղբայրն է։ Վերջինիս իրավապահները հայտնաբերել են հենց իր տանից։ Նրան հայտնաբերել հաջողվել է կինոլոգների աշխատանքի շնորհիվ, շները գտել են այրված հագուստի հետքեր, որոնք էլ բերել են Ախտոյանի հորաքրոջ եղբորտուն։ Իր գործողությունները կատարելուց հետո ենթադրաբար նա փորձել է այրել հագուստը, սակայն մինչև վերջ այն չի այրվել, ապա հարևանի տամբակով հողատարածքով մտել է իր տուն, որպեսզի հետքերը կորցնի եւ այնպիսի իրավիճակ է ստեղծել, թե այդ ժամին տանն է եղել։ Իրավապահ մարմինները նրա տուն են եկել կիսատ այրված հագուստի հետքերով։ Այս պահին պաշտոնական հաստատում չկա։ Հիշեցնենք, որ նախքան Փարաքարում կայացած դիմընտրությունները փետրվարի 5-ին սպանություն էր տեղի ունեցել Մերձավանում։ Վարչական ղեկավար Մեհեր Ախտոյանի տան ուղղությամբ հարձակում էր տեղի ունեցել, ինչի հետևանքով զոհվել էր Ախտոյանների հորաքրոջ որդին 29-ամյա Գրիգոր Օհանյանը։ Հարուցված քրգործի շրջանակներում կալանավորվել էր Վալոդյա Գրիգորյանի եղբայրը 37-ամյա Պայքար Գրիգորյանը, վերջինս հիմա տնային կալանքի տակ է։